Պաշտպան հայրենեաց ծրագիր ենք ներմուծել եւ Պաշտպան հայրենեաց ծրագրով, ժողովուրդ, 18 տարեկանը գնում է բանակ, 6 ամիս վերապատրաստումից հետո պայմանագիր է կնքում, եւ եթե նախկինում զինվորի ծնողներ իրան հաց ու ջուր ուղարկում, հագուստ, այսօր Պաշտպան հայրենեաց ծրագրով զինվորը կախված ատեստավորման տոկոսից 300,000, 400,000, 500,000, 600,000 դրամ ունեցող 19 տարեկան տղերք ունենք, որ ոչ թե իրանց ծնողներն են իրանց համար կոնֆետ ուղարկում, որ երեխեքը քաղցր երեխ, այդ տղեքը ավտո են առնում, ավտոյով գալիս են իրանց տուն, որովհետև մարտական հերթապահությունից դուրս իրանք տանն են քնում, ժողովուրդ ջան, իրանք տանն են ապրում, իրանք տանն են ապրում։ Այսօր մենք 2026 թվականի սեպտեմբերից Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան, Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան ավարտած եւ նշանակում ստացած ամեն Շատ լավ, շատ լավ։ Հայրիկ ջան, լավ էլի, խնդրում եմ։ Հա, հա, հա։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Ժորժ ջան, էս հիմա տրենդ ա դառել, ասենք ամենտեղ մի մարդ ուղարկում են, եկեք ուշադրություն չդարձնենք, հա։ Հանգիստ։ Ասենք կալուգացի օլիգարխը ամենտեղ մի 200,000 դրամից բանից տալիս ա, ղրկում ա, եկեք ընդհանրապես հանգիստ, հանգիստ, ես հրահանգում եմ ոստիկաններին եւ այլին, ով որ խոչընդոտելու համար գալիս ա, հանգիստ հեռացրեք, մարդիկ թող գնան իրանց գործին, հա։ Ինչ որ ասելու էր, ասված ա ամեն ինչ, ինչ որ ասելու էր Ղարաբաղի թեմայով, չգիտեմ, բանի թեմայով, Ղարաբաղյան կլանի թեմայով, մնացած ամեն ինչի թեմայով, ամեն ինչ ասված ա։ Ով որ մեր քաղաքական հայացքները չի կիսում, թող չգա, մեր հավաքները չխանգարի։ Մենք չենք